Օրհնյալ լինի Տերը, փառք Աստծուն, փառք Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ այսպես. աղոթք ընդդեմ չարիքի, կամ կարելի է ավելի, ասենց ասած, ճշգրիտ այսպես ասել, անդադար աղոթք ընդդեմ չարիքի։ Նախ աղոթքի հետ կապված մի փոքր հիշեցնեմ, եթե մենք աղոթք ենք անում Աստծուն, այսինքն սա դիմել է նշանակում։ Կարողանում ենք դիմել մեր Աստծուն, մեր Արարչին, մեր Տիրոջը, մեր Քրիստոսին։ Այս իրավունքը իրանից է տրված։ Ինքն է թույլ տվել, ինքն է դուռ բացել, ինքն է հնարավորություն ստեղծել։ Եթե ինքը չասեր, ինչքան կուզես աղոթի, քո աղոթքը չէր ընդունվելու։ Եվ այսի մարդկության համար, մեզ համար մի հատ մեծ նվեր է, որովհետև մենք հենց այնպես չենք դիմում մեր Տիրոջը։ Մենք նրան խնդրում ենք մեր խնդիրների համար, մեր խնդիրների համար, մեր կյանքի համար։ Եվ ինքն էլ հենց այնպես չի ասել խնդրեցեք եւ կտրվի։ Ուղղակի միայն խնդրելու հնարավորություն չի տվել։ Երբ որ ասում է խնդրեք, նշանակում է ինքը պատրաստական է մեզ լսելու եւ մեզ օգնելու, մեզ ձեռք մեկնելու։ Սա մեծ ողորմություն է, որտեւ ամենակարողն ու հզորն է որոշել քո ձայնին արձագանքել, քո աղոթքին արձագանքել, պատասխան տալ, փառք Աստծուն, իրոք էսի նվեր է։ Այսօր շատերը հերթեր են կանգնում դռների առաջ, ասենց ասած բարձր դռների առաջ, իշխանավորների, թագավորի, վարչապետի, ես չգիտեմ, որպեսզի իրենց ձայնը լսելի դարձնեն, իրենց բողոքը, իրենց խնդիրը, շատ ժամանակ այտենց էլ չեն ասնում ոչ մի բանի։ Ես իմիշքան պիտի չարչարվեն, որ իրանց լսեն, իրանց հասկանան, իրենց վիճակի մեջ մտնեն, ձեռք մեկնեն, բայց փառք Աստծուն է, հզորը մեծ, ամենակարող Աստված, միշտ պատրաստ է մեզ լսելու, մեր վիճակի մեջ մտնելու, մեզ հասկանալու եւ մեզ օգնելու, մեր կարիքը հոգալու։ Սա մեծ նվեր է։ Եվ այդ նվերի անունը սա է, աղոթք, որ կարող ենք աղոթք անել, այսինքն դիմել, մեր սրտի խոսքը ասել։ Ոմանք մտածում են աղոթք այդ նշանակում է հատուկ բառերով, հատուկ նախադասություններով ձևավորված միտք։ Չէ։ Դա քո սրտի միջի, ասենց ասած հոգսը, կարիքը, գուցե փառաբանությունը, գոհությունը, ուրախությունը, գուցե անգամ բողոքը, դա որ պիտի խոսաս քո Տիրոջ հետ, էսա նշանակում, դա անկեղծ երկխոսություն է Աստծո հետ, կենթանի Աստծո հետ, որ նա կենթանի անձ է, Քրիստոս թեկուս մեռա, բայց ինչ արեց, հարություն էլ առավ եւ մեզ լսում է։ Եվ իրավիճակներ կա, որ մենք աղոթք ենք անում, այսպես կարելի ասել, խնդիրը ծառացել է, առաջացել է եւ մենք խնդրում ենք այդ խնդրի հետ կապված։ Արդեն խնդիրը կա, արդեն դժվարությունը կա, հարցը կա եւ մենք խնդրում ենք։ Բայց կա նաեւ իրավիճակներ, որ մենք պիտի աղոթք անենք դեռևս խնդիրը չստեղծված, դեռևս չարիքը չեկած։ Եվ ես հատկապես սրա հետ կապված եմ ուզում, որպեսզի մենք ուշադիր լինենք։ Սա էլ կարեւոր է։ Սուրբ գրքում կհանդիպենք տեղեր, ես կկարդամ, որտեղ Տերը խոսում է չարիքների մասին, որ պիտի գան, անպայման կգան։ Տերը գիտի, ամենագետ Աստվածը, ասենց ասած ժամանակից դուրս գտնվող Աստվածը, որովհետև նրա համար պետք չի, որ օրը անցնի, ամիսը անցնի, որ իմանա մի ամիս հետո ինչ պիտի լինի։ Նա դեռևս օրն ու ամիսը չեկած գիտի ամեն բան։ Եվ տեղեր տեսնում ենք, որ Տերը նախորոք խոսում է դրանց մասին։ Եվ հեչ պատահական չի, որ նախորոք էլ մղում է, որ դեռևս չարիքը չհասած մեզ, դեռևս դա չկատարված, մենք պատրաստվենք դրան, բայց ինչպես ասում է, օրինակ աղոթք անելով, նախորոք աղոթելով։ Այսինքն սա շատ կարևոր է։ Եթե մեկը լսի Տիրոջը եւ պատրաստվի, իր աղոթները, ինչպես Սուրբ Գիրքն ասում, պիտի հենց կուտակվի, պահվի Տիրոջ մոտ եւ այդ օրը, այդ ժամանակ, այդ պահին այցելություն պիտի լինի, օգնություն պիտի լինի եւ ինքը չարիքից ազատվելու է։ Այսօր ենք անում, բայց արձագանքը, պատասխանը, արդյունքը այդ օր ենք քաղելու։ Բայց եթե այսօր չանենք, այդ օր քաղելու բան չենք ունենալու։ Այսինքն կունենանք, բայց չարիքը կքաղենք։ Որտեվ հանկարծակի եւ անպատրաստ կլինի մեզ համար այդ ամեն ինչը։ Եվ
Ես հենց Տեր Հիսուս Քրիստոսի կյանքից պիտի հիշեցնեմ։ Լավ հիշենք, որ գիտենք մենք Տեր Հիսուս Քրիստոսը կատարյալ Աստված էր մարմնի մեջ։ Լինելով կատարյալ Աստված, նա նաև միաժամանակ մարմնի մեջ մարմնում հայտնված, ծնված, չէ, կատարյալ մարդ էր։ Աստծո ծառա, հենց այդպես էր ներկայացնում։ Եվ ինքն էլ հենց աղոթք էր անում Աստծուն։ Արդեն մարմնի մեջ գտնելվել նաև որպես մարդ աղոթք էր անում Աստծուն Հորը։ Եվ տեսնում ենք բազմաթիվ տեղեր, չէ՞, Սուրբ գրքից, որ նա աղոթք էր անում։ Իհարկե սրանով չի բացառվում, չի ոնց որ ասած, ասենք, մերժվում նրա Աստված լինելը, չէ, նա Աստված էր, բայց նաև մարդ էր, դրա համար աղոթք էր անում։ Դրա համար նաև կարող էր ասել իմ Աստված, Հորը, բայց ինքն էլ Աստված էր, բնական է։ Եվ տեսնում եք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Տերը հաճախակի ներկայացվում է, որ Տերը ամբողջ գիշեր աղոթք արեց, չէ, այսպես կարելի ասել։ Առավոտյան շուտ հելավ աղոթք արեց, երեկոյան իր աղոթք արեց, եւ փաստացի այդ աղոթներ բնական է, այդ դիմելը Հորը նպատակ ուներ։ Եվ նպատակներից մեկը օրինակ Եբրայեցիս 5-րդ գլուխն է բացահայտում, 5-րդ գլուխ 7-ից 9 խոսքը կուզեմ ձեզ համար կարդամ, որ ասում է ինչու էր Տերը ամեն օր այդ աղոթներն անում։ Այսինքն միակ նպատակը չի ներկայացնում, բայց նպատակներից կարևոր մեկը։ Ասում է ուրեմն Եբրայեցիների թուղթ 5-րդ գլուխ 7-ից 9 խոսքերը։ Նա որ իր մարմնի օրերում աղոթք եւ աղաչանք, սաստիկ աղակով եւ արտասունքով մատուցում էր նրան, որ կարող էր ազատել նրան մահից եւ լսվեցավ իր բարեպաշտության համար։ Թեև որդի էր, այն չարչարանքներից հնազանդություն սովորեց եւ երբ որ կատարվեցավ, բոլոր իրեն հնազանդվողների համար հավիտենական փրկության պատճառ եղավ։ Ուրեմն տեսանք Տիրոջ այդ աղոթքը ընդ որում ասում է սաստիկ աղաղակով, արտասունքով աղոթք էր անում Հորը։ Նրան ասում է, որ կարող էր ազատել մահից։ Իհարկե այստեղ ֆիզիկական մահվան հարցը չի։ Մենք լավ գիտենք, Քրիստոսը մարմնի մեջ գտնվելով նաև մեր նույն բնությունը ուներ, որ հակում ուներ դեպի մեղանչելը, այդ բնությունը այդ հակումը ունի, եւ եթե դրա դեմը չկանգնես, ինքը քեզ կտանի մեղանչելուն, իսկ մեղքի վարձքը ի՞նչն է։ Մահն է։ Այս մահի մասն է խոսքը։ Եվ Տերը հոգս էր քաշում ամեն օր, ասում է, սաստիկ աղաղակով, աղոթքով, աղաչանքով։ Նախորոք դրա դեմը ոնց որ ասած առնվում էր։ Որպեսզի եւ ասում է, որդի լինելով հանդերձ, ինքը ինչ չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Այսինքն Աստված էր կատարյալ, բայց մի հատ նոր իրավիճակի մեջ էր, մարդկային մարմնի մեջ։ Եվ բաներ, որ մարդը տանում էր, ինքը դրանք բոլորը տարավ, գրեց, եղավ այդ բաների մեջ։ Ամեն ինչով փորձվեց, բայց Սուրբ Գիրքը ասում է, նա կատարյալ մաքուր գտնվեց, հաղթող դուրս եկավ, չպարտվեց մեղքից եւ մահը չեղավ իր վրա։ Ինչու՞։ Որովհետեւ նա, այսպես ասեմ, աստվածային զորությունով սանձեց, սաստեց այդ չար բնությունը եւ Աստծո օգնությունն ու զորությունը կար։ Հենց իր աղոթքը կարևորված էր։ Անկամ Գեթսեմանի պարտեզում, չէ՞, տեսնում ենք Տիրոջը։ Այդտեղ Տերը չէր աղոթում, որ օրինակի համար ֆիզիկական մահ չունենա։ Այլ էս էր իր, հայր, եթե կամենում ես այս բաժակը խմեմ, կխմեմ։ Եթե քո կամքը չի, թող ինձանից հեռանա։ Եվ ինքը ջանքով աշխատում էր, դիմացը խաչն էր, խաչի գործն էր, եւ ինքը աղոթք էր անում, որպեսզի հաղթական դուրս գա, կատարի Աստծո կամքը։ Խնդիրներ առաջանան, հանկարծ չշեղվի իր վրա դրած մեսիայից, այսինքն առաքելությունից, որի համար եկել էր աշխարհ, որ մարդկության համար մեռնի եւ հարություն առնի եւ փրկություն լինի։ Այո, այդպես էր։ Եվ սա եղավ, ասում է, լսվեցավ նրա աղոթքները։ Շատ հաճախ մենք գուցե աղոթք ենք անում, մեզ թվում է արեցինք անցավ, չանցավ Աստծո մոտ մնում է դա։ Միտեղ ասում է ծրարված է, ասում է ոնց որ մի բանի մեջ պահում է, որովհետև ժամանակ կա դրա այցելության համար, այդ հոգսի այդ պատասխանի համար, այդ հարցին անդրադառնալով Աստված ճիշտ ժամանակ ունի։ Հիմա Տերը պահում է քո աղոթները, մինչև որ կգա ժամանակ եւ կայցելի քեզ։ Եթե անգամ կա աղոթք եւ ոչինչ դեռևս չի երևում, այդ չի շանակում մենք
անարդյունք մի գործ կատարեցինք, անպտուղ գործ կատարեցինք, ոչ մի օգուտ չեղավ, էս աղոթեցինք, բան չերեմ։ Տերը ունի իր ժամանակը եւ իր այցելության օրը։ Եվ ես կուզեմ մեկ ուրիշ օրինակ էլ հիշեցնեմ Սուրբ գրքից, Ծննդոց 32-րդ գլուխ 24-ից 30 խոսքերը, եւ Հակոբը մենակ մնաց։ Եվ մի մարդ գոտեմարտում էր նրա հետ մինչև արշալույսի ծագելը։ Եվ տեսավ, որ չկարողացավ նրան հաղթել։ Նրա զստի ամուլաջլին դիպավ, եւ Հակոբը Հակոբի զստի ամուլաջիլը թուլացավ նրա գոտեմարտած ժամանակը, եւ նա ասաց. «Թող տուր ինձ, որովհետեւ արշալույսը ծագեց»։ Եվ Հակոբն ասեց. «Չեմ թողնի քեզ, մինչև որ ինձ չորտնես»։ Եվ նա ասեց նրան. «Ինչ է անունդ»։ Նա էլ ասեց. «Հակոբ է»։ Եվ նա ասեց. «Այլևս քո անունը Հակոբ չասվի, այլ Իսրայել, որովհետև Աստծո հետ եւ մարդկանց հետ մարտնչեցիր եւ հաղթեցիր»։ Եվ Հակոբն հարցրեց եւ ասեց. «Աղաչեմ, անունդ ասիր»։ Եվ նա ասեց. «Ինչու ես իմ անունը հարցնում»։ Եվ նա օրհնեց նրան այնտեղ, եւ Հակոբը այնտեղի անունը Փանուել դրավ, որովհետև ասեց. «Դեմ առ դեմ տեսա Աստծուն եւ իմ անձս ողջ մնաց»։ Ուրեմն տեսեք, Հակոբը ամբողջ գիշեր մեկի հետ գոտեմարտում էր։ Եվ ընես չի, որ ուղակի, ասենք ասած, պատերազմելու, ասենք, գոտեմարտ էր։ Խոսակցությունից, զրույցից հասկանում ենք, ոնց որ մեկին բռնել էր եւ էս է իր նպատակը։ Մինչև չորտնես քեզ չեմ թողնի։ Չէ՞ էդ էր։ Անկամ ում հետ որ նա գոտեմարտում էր, տեսավ Հակոբի ձեռից պրծում չկա, ասма ամուլաջիլին կպավ, ինչ որ մկանի, ասենց ասեմ, որպեսի թուլանա ոտքը։ Եվ ասма դրանից հետո Հակոբը կաղում էր։ Իր ամբողջ կյանքում ինքը կաղած դրանից հետո։ Եվ հասավ նրան, որպեսի այս ազնվորությունից օրհնություն ստանա։ Իհարկե, այս ազնվորությունը հասկանում ենք, Տիրոջ հետ կապված է, ինքը ուրիշից օրհնություն չուներ, Տերն էր։ Դրա համար ասում Աստծուն տեսա դեմ առ դեմ ու չմեռա։ Եվ Աստված իր անունն էլ անգամ փոխեց, չէ՞, այսպես կարելի ասել։ Անունդ ինչ է Հակոբ, չէ, սրանից հետո Իսրայել լինի։ Աստծո եւ մարդկանց հետ մարտնչող պատերազմող ու հաղթող, հետաքրքիր է, չէ՞։ Ուշադրեք, մարդը ասեր կասեին, «Ის ինչ հպարտություն է, ის ինչ, ասենց ասած, Աստված անարգելա, ոնց թե Աստծուն հետ մարտնչող եւ հաղթող»։ Բայց փաստորեն Աստված ինքը ասեց։ Մենք ով ենք որ ասենք, չէ, դες բան չկա, չի, դա ասած չի լինի։ Այսինքն սա էս գոտեմարտը, էս պայքարը Տիրոջը հաճելի էր։ Ոչ թե Աստված ստիպված, խեղդված մի բան արեց։ Շատ ժամանակ Աստված երկայնամիտ է, համբերատար է, եթե մենք հարատևում ենք մեր աղոթքների մեջ, այսինքն բռնած ունենք Աստծուն։ Այսինքն Տիրոջ կանգնա, որ տեսնի, որքանով ենք մենք հավատում նրան։ Եթե անգամ Տերը երկայնամիտ է ու դեռ պատասխան չկա, արդյոք մենք կմնանք մեր հավատքի մեջ, որ Աստված է խոսել, Քրիստոսն է ասել, նրա բերանից դուրս եկած խոսքը անսուտ է ու կկատարվի, եւ սա մեզ համբերել է տալիս աղոթքի մեջ, հարատևել է տալիս աղոթքի մեջ։ Տերը շատ տեղում երկայնամիտ կլինի, որպեսզի այո, քո հավատքը բացահայտվի, երևա։ Եվ Տիրոջը հաճելի է այն մարդը, որ կբռնի Տիրոջը եւ չի թողնի մինչեւ Աստված իրան օրհնի։ Եվ Հակոբի մոտ այդ վիճակն էր։ Նա ոնց որ ասած էս էր ասում. «Տեր, մինչև չորտնես, ես չեմ ուզում այդ հանդիպումը առանց քո օրհնության կատարվի։ Ես չգիտեմ ինչ կլինի, բայց եթե դու ինձ օրհնես, ես գիտեմ, որ Եսավը այդ հանդիպումը իմ հետ շատ լավ է լինելու։ Անկամ եթե Եսավը չարիք էլ մտածած լներ, միևնույնն է, չէ, Աստված օրհնելու էր Հակոբին եւ այդ չարիքից ազատելու էր։ Բայց տեսնում են, գնացին հաշտ խաղաղ, չէ, հանդիպեցին, սիրով ողջագուրվեցին եւ այլն, մնացած պատմությունը, բայց ամբողջ հարցը էր, որ այո, նա դեռևս չարիքը չեկած Աստծուն էր բռնել, Աստծուն էր աղակում, որ Աստված դեռևս այդ բանը չի կատարված, իր համար օրհնություն պատրաստի, որոշի անի։ Նախորոք պատրաստվեց, նախորոք այդ դեռևս չարիքը չեկած նա, ասենց ասած, իր համար հաջողության հնարավորություններ ստեղծեց Աստծո ձեռով։ Եվ սա մի օրինակ է, որ գրված է ոչ թե ուղղակի պատմություն իմանանք, սա օրինակ է, որ մենք էլ հասկանանք, որ ասենք
մեզ համար եւս այս բանը կարևոր է, որ մենք էլ պիտի հարցեր կան, որ մեր առջևն են, չարիքներ կան, որ մեր դիմացն են, շուտով կհանդիպենք դրանց, որովհետև երկրի վրա այդ բաները պիտի կատարվեն, անպայման պիտի կատարվեն։ Աստված գիտի, որ այդ բաները լինելու են, չի բացառվելու։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսում էր, թեկուզ կարդանք Ղուկաս ավետարան 21-րդ գլուխը, դրանից հատված կարդանք։ Երբ որ Տերը խոսում էր երկրի վրա վերջի օրերում իր գալուստի առաջ ինչ է լինելու աշխարհի մեջ, եկեղեցիներում, քաղաքական դաշտում, պետությունների մեջ, տեսնում ենք սարսափելի իրավիճակ։ Սուրբ Գիրքը անգամ այսպիսի վկայություն է տալիս, այդպիսի օրեր երկիրը, հավատացյալները, քրիստոնյաները չեն տեսել։ Ծանրություններ, դժվարություններ, նեղություններ, չարությունների մեծանալ, միասեռականություն, ես իմ համարակալում, չիպավորում, գազան, երկրի վրա գազաններն են կառավարելու, աշխարհակալ թագավորություններ են լինելու, որոնց ղեկավարները գազան են լինելու, իրենց սրտով, էությունով, հոգեբանությունով, խղճի կտոր չեն ունենալու։ Ու նրանք ընկնելու են եկեղեցու ժողովրդի հետևից, քրիստոնյաների հետևից։ Հատուկ ճնշումներ, հատուկ մեթոդներ, հատուկ ստություններ, ասում եմ, զորավոր մոլորություն, սուտ նշաններով, անիրավության խաբեություններով։ Եվ Տեր ասում է, այդ ժողովուրդը պիտի պատրաստվի։ Անպայման պիտի պատրաստվի, առանց պատրաստության դժվար կլինի իր համար։ Հանկարծակի եթե ընկնի այդ վիճակների մեջ առաջ պատրաստության, կարող է չդիմանա, ուժը չպատի։ Եվ կուզեմ կարդամ այդ հատվածը ձեզ համար։ Ղուկաս ավետարան 21-րդ գլուխ 35-36 խոսքերն են դրանք։ Իհարկե 21-րդ գլխում Տերը խոսեց այդ բաների մասին, որ ես ասեցի, դժվարությունների։ 35-ում ասեց. որովհետև որոգայթի պես կհասնի այն ամենքի վրա, որ բոլոր երկրի երեսի վրա բնակված են։ Ուրեմն արթուն կացեք եւ ամեն ժամանակ աղոթք արեք, որ արժանի լինեք ազատվել այն բոլոր բաներից, որ պիտի լինի եւ կանգնել մարդու որդու առաջին։ Տեսեք, ասեց, այս բաները կլինեն անպայման, բայց մեզ համար էս ասես, նախորոք արթուն կացեք, աղոթք արեք, արթուն լինել, այսինքն այս ամեն բաները իրոք տեսնել, քննել, հասկանալ, չասեն չկա, ինչպես որոշ եկեղեցիներ, ասենց կամ քրիստոնյա կոչվածներ քնած են, արթուն չեն։ Լիքը բաներ է կատարում վերջոյի նշաններ, բայց սուտ վարդապետները նրանց աչքերը փակել են, քնցրել են։ Մեր ժամանակում չի լինելու իրանց խոսքը էսա, մենք չենք տեսնելու, մենք երկնքում ենք լինելու, որ այս բաները լինեն, բայելումն է Տերը ասում, արթուն կացեք, աղոթք արեք, եթե մեր ժամանակ չի լինելու։ Սուտ վարդապետները խաբել են, բայց էսա որ ամեն ժամանակ աղոթք արեք, ամեն ժամանակ, որ պատրաստ լինենք այս բաներից ազատվելու, որ գալու է, եթե պիտի ապագայում դա գա, ապա աղոթք անելու պահանջը պատվերը երբ է հիմա է, ներկա ժամանակին է, ընդ որում մի օր չի, որ պիտի անես, երկու օր չի, որ պիտի անես, անդադար, հարատև ասում է աղոթք արեք այդ չարիքից, որ ազատվեք, որ Աստված ձեզ ազատի։ Եթե ոչ, ասում է, հանկարծակի կգա քո վրա եւ կարող է դու չպրծնես դրանից, էլ չհասցնես էլ որևէ մի բան անես, անպատրաստ վիճակով մտնես եւ ուժը չպատի, հավատքը չհերիքի։ Եվ նես չի, որ Սուրբ Գիրքը չի խոսում նաեւ այդ օրերի մեջ հավատարիմ եւ անհավատարիմների մասին, չի ասում բոլորը հավատարիմ կգտնվեն, հակառակ, ասում է գազանը ոմանց հետ պատերազմեց եւ ինչ արեց, հաղթեց։ Խի հաղթեց, որտեվ արթուն չէին եւ աղոթք էլ չէին անում։ Որ Աստված նրանց պատրաստ էր։ Աստված նրանց փրկեր է չարիքից։ Ուրեմն սա կարևոր պատվեր է, որ ես ձեզ հիշեցնում եմ, որ գոնա դեռևս չեկած, ոնց որ Տերն էր ասում, նախորոք եմ ասում, որ դեռևս չեկած իմանաք, որ անգամ այդ բաները լինի չգայթակղվեք, այլ հակառակ պատրաստված լինեք այդ բաներին։ Եվ նմանատիպ ասենք հարատև աղոթքի հետ կապված մի համար էլ կուզեմ ձեզ համար կարդամ, Ղուկաս ավետարան 18-րդ գլխից արդեն 1-ից 8 խոսքերը։
Մի առակ էլ ասես նրանց նրա վրա, թե պետք է ամեն ժամանակ աղոթք անել եւ չձանձրանալ։ Եվ ասես, մի դատավոր կար մի քաղաքում, որ Աստվածանից չէր վախենում եւ մարդից չէր ամաչում, եւ մի որբևայրի էլ կար այն քաղաքում եւ նրա մոտ էր գալիս ու ասում. «Իրավունք արա ինձ իմ ոսոխից է»։ Եվ նա մի ժամանակ չկամեցավ։ Նրանից հետո իր մտքումն ասեց. «Թեև Աստվածանից չեմ վախենում, մարդկանցից չեմ ամաչում, սակայն որովհետև այս որբևայրին հոգնեցնում է ինձ, իրավունք անեմ նրան, որ վերջապես չգա ինձ ձանձրացնե»։ Եվ Տերն ասեց. «Լսեցիք, թե անիրավ դատավորը ինչ է ասում, բայց Աստված մի՞թե իր ընտրյալների համար իրավունք չի անի, որ ցերեկ ու գիշեր աղաղակում են դեպի նա, թեև նրանց վրա երկայնամիտ լինի։ Ասում եմ ձեզ, շուտով իրավունք կանե նրանց համար, սակայն մարդի որդին գալիս, արդյոք հավատ կգտնե երկրի վրա»։ Տեսեք, Տերը պարզ էր առակի իմաստը, որ տեսեք ասում է անգամ եթե դատավորը, այդ անիրավ դատավորը, այդ երկարատև իրան անհանգստացնելու, դիմելու պատճառով ստիպված ասում է լավ անեմ, այս որբևայրի կնոջ իրավունքը դատա անեմ, ասում է, որ ինքը անիրավ է, տենց է մտածում, արդյոք Աստված, որ արդար է, սուրբ է, եթե անգամ երկայնամիտ էլ լինի, այսինքն երկար մենք աղոթենք ու պատասխան չլինի, միթե պատասխան չի տալիս, պիտի անի, շուտով պիտի անի, անպայման պիտի լինի, ուրեմն համբերատար, երկարատև աղոթքը անհրաժեշտ է, որովհետև տեղեր կա, հարցեր կա, որ Աստված երկայնամիտ է։ Այստեղ տեսեք Տեր ինչ ասում, արդյոք մարդի որդին գալիս երկրի վրա ինչ հավատ կգտնի։ Հենց այս խոսում է նրա մասին, որ հենց վերջի օրերում նայեք մարդի որդին գալիս, այս իր գալուստի մասն է խոսում։ Վերջի օրի ժողովրդի համար շատ հարցեր, այո, երկարատև աղոթներով է լուծվելու, անգամ հարցեր կա, որ Տերը պետք է գա եւ լուծում ստանա։ Մենք պետք է չդադարենք, հարցը տալիս, որ գամ, աղոթող կգտնեմ, ավելի ճիշտ ասում հավատացող կգտնեմ, բայց մենք հասկանում ենք, խոսքը աղոթքի մասն էր, վերջը ամփոփեց ինչով, հավատքով, որովհետեւ աղոթքի հարատևությունը հավատքից է կախված։ Քանի ես վստահ եմ, որ Աստված ինձ պատասխանելու է, ես Տիրոջը չեմ թողնի։ Հենց իմ վստահությունը կորավ, իմ ջանքն էլա կորելու, աղոթն էլա թուլանալու եւ մարելու է, այսպես ասեմ։ Ի տարբերություն շատ այլ սուտ, ասենց ասած վարդապետների, որ ասում են, այսպիսի բան են ասում եւ սա լրիվ հակառակ է այս Տիրոջ ասացին, երևի հակառակորդից է, էլի որ հակառակ է։ Ասում են, եթե մարդը մի հոգսի հետ կապված մի անգամից ավել աղոթք արեց, ասենք մի անգամ արել ես, մեկ էլ երկրորդ անգամ նույն հոգսի համար անես, երրորդ անգամ, էսի համարում են անհավատություն։ Դե որ մի անգամ արել ես, որ ասում ես հավատացել ես, էլ խի ես երկրորդ անգամ անում։ Դե նա արել ես հավատում ես որ կլինի էլի, բայց Տերը ես բան չասեց։ Գեսեմանում Տերը 3 անգամ աղոթք արեց, չէ։ Աստծո շատ մարդիկ Եղիայի համար ասում է 7 անգամ աղոթք արեց։ Այսինքն այստեղ աղոթելը, հարատևելը, աղոթքի մեջ սպասելը, անդադար խնդրելը, ասում է գիշեր ու ցերեկ անգամ, այստեղ հավատքի նշան է ներկայացում։ Ով սա թողնի անհավատության մեջ անգե, էսա նշանակում, չէ, բայց իրանց մոտ հակառակն է։ Հարատևելը աղոթքի մեջ անհավատություն են դիտում։ Տեսեք հակառակորդից է, հակառակ։ Պատական չի, սատանան կոչվում է հակառակորդ։ Ինչ որ Տերն ասում, ինքը հակառակն է ասում։ Բայց այդպես չի, ժողովուրդ ջան։ Աստված օրհնի մեզ, որ մենք չթողենք, չդադարենք աղոթելուց, հարատևելուց։ Ու ես ձեզ ասեմ, դա շատ կարևոր է, ընդհանրապես մեր հավատքի զորանալու, որ հավատքի մեջ զորանանք, ավելի մեծ հավատ ձեռք բերենք, աղոթքի պատասխանել, չպատասխանելը կարևոր դեր է խաղում։ Դուք ինքներդ նկատած կլինեք, երբ որ աղոթել եք, եւ պատասխան եք ստացել։ Ոնց որ մի նոր հավատք, չէ, ձեռք բերեք, մի հատ փորձված հավատք։ Ուրիշ իրավիճակներում արդեն որ մտնում եք այդ օրինակը ունենալով, նախադեպ ունենալով, ասենց հավատքով եք մտնում, Տերը պատասխանել է, Տերը արել է։ Բայց երբ որ աղոթք եք անում եւ պատասխան չկա ու թողնում եք, հաջորդ խնդրի մեջ դուք տկարանում եք, այնիք ձեր վրա ազդում այն նախադեպը, որ արեցի, չլսվեց, չպատասխանվեց, արդեն ոնց որ քեզ խեղճացնում է, կարող է հիմա էլ նույնը կրկնվի։ Դրա համար ես եմ ասում, մի թողեք մինչև Տերը ձեզ պատասխանի։ Հակոբի նման բռնեք Տիրոջը։ Բայց իհարկե նորից ասում, ձեր վիճակին ուշադիր եղեք։ Տեղ կա կարող ոչ թե Տերը չի պատասխանում, որովհետև ասենց ասած հարատ երկայնամիտ է, չէ, այլ գուցե մեր մեղքերն են օրինակ։ Տեղ կա, Եսայի 50-ում ասում է, ձեր մեղքերն ու անիրավությունն են։ Տիրոջ ականջը չի ծանրացել լսելուց, Տիրոջ ձեռքը չի կարճացել հասնելուց։
Ձեր մեղքերն ու անիրավություններն են։ Սրա վրա ուշադիր պետք է դնենք բան անենք։ Այսինքն մեր անձերը քննենք, ուշադիր լինենք, աղոթքի վիճակ ունենանք, սուրբ ձեռքեր պարզենք եւ հարատևենք։ Աստված պիտի պատասխանի։ Մի թողեք, որ անպատասխան մնա այն առումով մեր պատճառով, որովհետեւ կիսատ թողեցինք։ Եվ մանավանդ այս օրերի մեջ նորից եմ ասում, շատ ծանր դժվար օրեր են։ Հարատևեք ձեր համար, ձեր ընտանիքների համար, պատնեշ տառեք։ Պատերազմական անդադար աղոթներ արեք, որտեղ այսօր չարությունը գնալով օրեցօր ավելի զորանում է։ Ձեր երեխեքի համար, ձեր ընտանիքի անդամների համար, դուք չգիտեք ձեր երեխեն տնից դուրս է գալիս ինչ կլինի։ Ամենաանշարժ ասենց ասած խաղաղ ու հանգիստ տեղն է ուղարկում, օրինակ դպրոց, մեկ էլ մի հատ խնդրով գալիս է։ Աղոթք արեք, Տերը թող պահի։ Այս վերջերս խոսում ենք մի հատ մի քույրիկա պատմեց, թե երեխան եկել է դպրոցից, ասում է ձեռքը մի հատ թղթի վրա համար է գրած, ու լացելով ասում է, գիտես մամա, էսի ասել ինձ մեզ տվել են, ասել են ծնողներից չասեք, այս համարը անգիր սովորեք, երբ որ դուք ձեզ տանը կծեծեն, կնեղեն, բան կանեն, այս համարով զանգեք։ Այս երեխան լացմա խեմամ, դու իմ համար ոնց որ հասկանում է, էլի ոնց որ Հույն թշնամին չես, որ ես քո վրա պետք է զանգեմ։ 9 տարեկան երեխա, բայց ավելի հասկանում կարեն չարերը։ Այսենց, դու չգիտես ինչ չարիք են պատրաստել քո երեխու համար։ Նախորոք աղոթք արեք, Պարիս պեղեք, անհոգ մի գտնվեք։ Գրած է հիմարի անօգությունը իրեն կկործանի։ Եթե անօգ գտնվեցինք այս չարիքները տենալով ու չխնդրեցինք Տիրոջ ձեռքն օգնությունը, դժվարություն են քաշելու։ Հիշեք մի այդպիսի օրինակ Նույն Գեցսեմանի պարտեզում, որ Տերը խոսում էր, աղոթք արեք, որովհետև հեսա փորձությունը ձեր դեմն է։ Հեսա մի հատ մեծ բանի եք հանդիպելու։ Աղոթք արեք, թող Աստված ձեզ օգնի։ Ճիշտ է, հոգով հոժարեք, որ մաքուր մնաք, հավատարիմ մնաք ինձ, բայց ձեր մարմինը տկար է, Աստված պիտի ձեզ օգնի։ Բայց ինչ արեցին աշակերտները, աղոթք չարեցին։ Ինչ եղավ։ Պետրոսը 3 անգամ ուրացավ Տիրոջը, աշակերտները թողին ու փախան, որ ասում են մեռնել էլ ըլնի, կյանք դնել էլ ըլնի, կդնենք քեզ համար։ Ուրեմն շատ կարևոր է աղոթքը չարիքի դեմ, դեռևս չեկած։ Այսօր մանավանդ գազանը բարձրանում է, զորանում է, աշխարհակել թագավորության թագավոր է դառել։ Ու ինքը լիքը գազանիկներ ունի։ Լիքը, ձեզ ասեմ։ Բայց գիտեք, չէ՞ ինչ գազանիկներ են, մարդասեր գազանիկներ են։ Իրանք մտածում են մեր ընտանիքների մասին, իրանք մտածում են մեր երեխեքի մասին, բայց գազանը կարա մարդասեր լինի։ Տեղ կա Տերը իր ժողովրդին դեռ ժամանակա առաքյալներին ուղարկում էր մարդկանց մեջ քարոզել, ասում էր դուք ձեզ ուղարկում եմ ինչպես ինչ ոչխարներ գայլերի մեջ։ Գայլերը ատամներով, ասենց ասած կարողությունով սրանց վնաս տալու, ոչխարները անատամ, ոնց ասած անկարող։ Բայց Տերը ասում էր ես կպաշտպանեմ ձեզ։ Հիմա ավելի դժվար վիճակ է, աղոթք արեք, որ Տերը պաշտպանի ձեզ, ձեր ընտանիքները եւ նաեւ ապագայի հետ կապված։ Ինչպես Տերը ասեց, որ արժան լինեք այս ամեն չարիքներից փորձունից բրծնելու եւ Աստծո որդու մարդու որդու դեմը առաջը կանգնելու։ Տերը օրհնի մեզ։